Շանթ հեռուստաընկերություն Զվարթ Ղազարյան։ Նախատեսվում է սեպտեմբերի 1-ից հանրային տրանսպորտի վճարման էլեկտրոնային տարբերակին անցնելը։ Արդյոք ունենք բոլոր սարքավորումները նման ծրագիրն իրականացնելու համար և սպասվում են թանկացումներ։ Շատ լավ, շնորհակալ եմ հարցի համար։ Նախ ուզում եմ ասել, որ ամբողջական նոր համակարգին անցումը տեղի ունենալու հունվարի 1-ից, եւ այս շրջանում մենք կարելի ասել, սենց փորձարկման շրջանում ենք գտնվում տոմսային համակարգի ներդրման, եւ այդ տոմսային համակարգի ներդրման հետ կապված խնդիրներն ենք վերհանում եւ լուծում մինչեւ ամբողջական համակարգի ներդրումը։ Մենք այս ընթացքում տարբեր հատվածներում ունենալու ենք նաեւ հնարավորություն տերմինալների միջոցով տոմսեր գնելու, շուտով ունենալու ենք հնարավորություն բանկային քարտի միջոցով ուղիղ որպես NFC համակարգի օգնությամբ տոմսը միանգամից գնելու կամ, այսպես ասած, դրա փոխարեն վճարմանելու, եւ ունենալու ենք նաեւ այդ տոմսային քարտերի հնարավորությունը, եւ մենք ուզում ենք, որ այս ամբողջական համակարգը պատրաստ լինի, որպեսզի մենք վստահ լինենք, որ ամենը աշխատում է, բոլոր խնդիրները լուծված են եւ հունվարի 1-ից նոր համակարգը արդեն իսկ ներդրվում է։ Ինչ վերաբերում է թանկացում, չթանկացում հարցին, կարող է համակարգը ամբողջապես նոր տրամաբանություն ունի, եւ այն մարդիկ, ովքեր որ ավելի շատ են օգտվում տրանսպորտից, նրանց համար միգուցե ավելի էժան լինի տրանսպորտը, այն մարդիկ, ովքեր որ ավելի նվազ քանակով են օգտվում տրանսպորտից, նրանց համար մի փոքր ավելի թանկ կարող է լինել, բայց վստահաբար ընդհանուր տրանսպորտային համակարգը եւ մարդկանց նաև հարմարավետությունը, իհարկե այս պահին որոշակի դժվարություններ կան, բայց ես վստահ եմ, որ միասնական տոմսային համակարգը էական բարեփոխում է լինելու։